տիեզերք այցելած միակ հայը Ջեյմս Բաղյան հայաց գիտիեզրագնացը երկրագնդի շուրջ պտույտներ է գործել 1989-ին եւ 91-ին երկրորդ համաշխարհայինի տարիներին ամերիկյան ռազմաօթային ուժերի կազմում էր ծնունդով Ֆիլադելֆիա քաղաքից բայց ցակումով Տրապիզոնցի Ֆիլիպ Բաղյանը տիեզրագնացի հայրը So I had a natural interest in aviation, I suppose. Կարող եմ ասել, որ ավիացիայի հանդեպ իմ հետաքրքրությունը բնածին էր։ 60-ականներին շատ էին խոսում աստղային պատերազմների մասին։ Ես 8 տարեկանից արդեն երազում էի տիեզերագնաց դառնալ։ Ավելի ուշ հրաժարվեցի երազանքից համարելով անիրատեսական եւ ցանկանում էի ռազմական օթաչու լինել, բայց արի ու տես դեպքերը այլ կերպ զարգացան։ ՆԱՍԱ-ում Ջեյմս Բաղյանը դժվար քննաշրջան անցավ 1989-ին շուրջ 30-ամյա երազանքը իրականացավ։ Բաղյանը որպես Discovery տիեզրանավի անձնակազմի անդամ դուրս եկավ ուղեծիր եւ 5 օր անցկացրեց տիեզերքում։ Մանկական երազանքը եւս մեկ անգամ իրականություն դարձավ 3 տարի անց։ Այս անգամ Բաղյանը երկիր մոլորակից բացակայեց 10 օր։ Ընդհանուր առմամբ նա տիեզերքում է գտնվել 337 ժամ։ Ինչպես է տիեզերքում, ինչ է կատարվում, Բաղյանն ասում է, որ ֆիզիկական զգացողությունները հիմնականում ծանոթ էին NASA-ի ատրակցիոնները եւ վարժասարքերը փորձաշրջանի ընթացքում վերարտադրում էին միլիոնավոր կիլոմետրեր հեռու ձգողական ուժի բացակայության պայմաններում գտնվող տիեզրագնացի զգացողությունները, սակայն այն տեսարանը, որ Բաղյանի առջև բացվել է տիեզրանավի պատուհանից, իրոք անսպասելի էր ու ցնցող էր։ Աչքը ավելի հզոր է, քան տեսախցիկը։ Գունային գաման, որը տեսանելի է տեզերքից, տարբեր է այն լուսանկարներից, որ մենք տեսել էինք երկրի վրա։ Օրինակ, օվկիանոսն իրականում միատար կապույտ չէ, այն իր մեջ պարունակում է կապույտի տարբեր ներფერանքներ։ Լուսանկարներում դա չի զգացվում։ Հեռադիտակի միջոցով տեզերքից կարող ես տեսնել օդանավակայանների վազքուղին, ավտոճանապարհները, լճերը, ես իմ ծնողների տան մոտ ֆուտբոլային դաշտը գտա։ Ուշագրավ մանրամասն ամերիկահայ տիեզրագնացի առաջին թռիչքն իրականում նախատեսված էր դեռևս 1986-ին։ Ջեյմս Բաղյանը հնարավոր է տիեզերք բարձրանար Challenger տիեզրանավով, սակայն անձնակազմի տեղաշարժի եւ վարչական փոփոխությունների արդյունքում Challenger-ը տիեզերք սլացավ առանց Ջեյմս Բաղյանի ու ճակատագրի բերման պայթեց թռիչքից 73 վայրկյան անց։ Տիեզրագնացը որոշ առիթներով առնչվել է հայ համայնքի հետ դասախոսություն կարդացել Դետրոյթի հայկական համայնքային դպրոցում։ Փոքր տարիքում Բաղյանը հոր հետ հաճախ այցելել է հայկական եկեղեցի։ Մեր օրերում հայրեն խոսում է մի քանի բառ։ Դոլմա, քյուֆթա, փախլավա, խորոված, շարնակում է Ջեյմս Բաղյանը, թվելով իրեն ծանոթ հայկական խոհանոցը։ Այսօր շուրջ 60-ամյա ամերիկահայ տիեզրագնացը Միացյալ Նահանգների վետերանների առողջության պահպանման ազգային կենտրոնի ղեկավարն է, ներգրավված է պրոֆեսիոնալ բժշկական հետազոտական աշխատանքներում։ Եթե ժամանակ ունենի, կցանկանամ այցելել Հայաստան, ասում է Ջեյմս Բաղյանը, առավել ևս, որ ըստ արկա տեղեկությունների, Տրապիզոնից սերող Բաղյանները ավելի խորքում եղել են արցախցիներ։ Հայկ Արամնահապետյան, Հայլուր, Դետրոյթ, Երևան։